Հայաստանի ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը նիստ է հրավիրել օրակարգում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցի քննարկումն է։ Նիստին մասնակցում են պաշտպանության նախարարը, փոխնախարարները ԱԱՀՏՆ-որենն ու ներքին գործերի նախարարը։ Հատկացվել է 517.28 միլիարդ դրամ ֆինանսական միջոցներ, որը տարվա ընթացքում ավելացել է 9.19 միլիարդ դրամով եւ կազմել 526.47 միլիարդ դրամ Հետո որոշվեց, որ տեղեկատվության հույժ գաղտնիությամբ պայմանավորված նիստը պետք է փակ լինի։ Հանձնաժողովականների հերրախոսները հայտնվեցին Սևար գղում։ Բոլորը կարող են դնել արխիվի մեջ։ ԱԱԾ-ը նորեն Արմեն Աբազյանը իր զեկույցն նշեց 2023-ին Հայաստանի ազգային անվտանգության մարմիններում միջճարք աշխատանքներ են կատարվել, մասնավորապես սામանացիտի տեխնիկականoverlineլավման, կապի վերաշցման, գործերում։ Միջճարք հատվածներում տեսահսկման համակարգերը համալրվել են ստացիոնար տեսադիտարկման սարքերով և այլ տեխնիկական միջոցներով Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը իևս զեկուցեց նախորդ տարի կատարած աշխատանքների մասին 2023-ը թռամիջոցների ապորինի շրջանառության կանխարգելման տարիեր Վահե Ղազարյանը ասում է բացահայտման թվերը մեծացել են այդ նաբերվել են թռամիջոցների վաճարկով զբաղվող համացանցային 650 խանութ եւ 35 ալիք Այսքան բարեփոխումների ֆոնին այն ու ամենայնիվ ինչ որ բան այն չէ, Ճանապարհային տրանսպորտային երթևեկության հարցում արձանագրեց Անդրանիկ Քոչարյանը, հետաքրքրվել է ինչու են շատացել ավտովթարների թիվը։ Պարեկների ֆունկցիաները իրենք իրականացնում են, իրենք <th>մեն, բայց խնդիրներ կան, որ մենակ ճանապարհային ոստիկանությունով չի պայմանավորված, տեղական իշխանություններն էլ անելիք ունեն։ Ճանապարհների կահավորումից ցած վերջացրած սյուրոման հնարավոր խախտումների զրст բայլը գոնե եղած ճանապարհը